հայն ինչ հիմա տեղի ունենում Հայաստանում, ես կարծում եմ, որ անպայմանորեն մենք պետք է դիտարկենք այն իրողության հետ համաշխարհային մասշտաբով, որ այսօր ընթանում է ամբողջ երկրագնդով մեկ։ Ես նկատի ունեմ գլոբալիզացիայի խնդիրները, ես նկատի ունեմ ինտեգրացիոն շարժումները, և այդ բոլորը իհարկե կատարվում է երկու բլոկների, փաստորեն հակոտնյա բլոկների արճակատման ֆոնին։ Եվ այստեղ տեղի ունեն մի շատ հետաքրքիր երևույթ, որ ես անմիջապես կկապեի հայկական դեպքերի հետ։ Նոր աշխարհակարգի գործընթաց է ընթանում, որի ժամանակ ոչ միայն Հայաստանում, ամբողջ աշխարհում տեղի ունենում խորը փոփոխություններ։ Արտաքին և ներքին քաղաքականությունը կարծես թե այնքան են մոտենում իրար, որ միջնապատը, կոպիտ ասած, դրանց միջև վերանում է։ Եվ այսօր ստացվում է այնպիսի մի իրավիճակ, որ ներքին և արտաքին քաղաքական խնդիրները բոլոր պետությունների կարծես թե միահույսում և դառնում են մի սիմբիոզ։ Եվ այս իրադրության մեջ, ես մի քիչ երկար եմ խոսում, բայց որպեսզի հասկանանք իրար, եւ այս իրադրության մեջ ի հայտ են գալիս, Երևան են գալիս բոլորովին նոր դերակատարներ։ Ռուսերեն լավ խոսք ակտոր, հայերեն խաղացող, ասենք, կամ դերակատար, եւ դրանք ամենատարբեր կարգի, ուրեմն մեխանիզմներ են, ամենատարբեր կարգի կառույցներ են, ոչ պետական։ Ես նկատի ունեմ տրանսնացիոնալ կազմակերպությունները, ոչ ուրեմն կառավարական կազմակերպությունները, և ամենակարևոր խաղացողներից մեկը դա դուք եք, ես նկատի ունեմ մեդիայի աշխարհը, որը անմիջական մասնակցություն է ցուցաբերում այդ գործընթացին։ Եվ այստեղ տեղի է ունենում, ինչպես ասացի, արտաքին և ներքին ուրեմն գործոնների մոտեցում այն աշխարհի, որ ոչ մի բան, ինչպես ասում են կոպիտ, այսօր աշխարհում ոչ գաղտնի է, ոչ էլ հնարավոր է թաքցնել։ Այսինքն ամենափոքր պետության իրադրությունները դառնում են համաշխարհային հասարակության սեփականությունը, և գործում է այդ մեխանիզմը, որ ես ասացի, որը մենք անվանում ենք նաև դիվանագիտական լեզվով փափուկ ուժ, և սա շատ մեծ դեր է խաղում։ Հիմա ինչ որ կատարվեց Հայաստանում, սա փայլուն օրինակն է։ Այսինքն հայտնվել է բոլորովին մի նոր ֆենոմեն հայկական քաղաքական իրադրության մեջ, որը այդ երիտասարդական կազմակերպությունն է, հիմա ես չգիտեմ դա ինչպես անվանել, բայց ինչ որ հիմա լինում է, մեր իշխանությունները պետք է լավ պատկերացնեն, որ սա բոլորովին նոր ֆենոմեն է, նոր երևույթ է, որի հետ հաշվի չնստել նշանակում է հայտնվել պատմության լուսանցքում։ Այն պետությունները, որոնք հաշվի չեն առնում, անկամ խոշոր պետությունները, որոնք հաշվի չեն առնում այս կատարված փաստը, նրանք տուժում են շատ խիստ ձևի։ Հիմա Հայաստանը, ես չեմ հասկա, չգիտեմ, կարողանում է սա ամբռնել մեր ղեկավարությունը, ովքեր ուրեմն իրագործում են ներքին և արտաքին քաղաքականությունը։ Սա է, իսկ թե ինչպես կզարգանան դեպքերը, դա արդեն բոլորովին այլ հարց է։ Ես սա տեսականորեն բացատրեցի, փորձեցի բացատրել, իսկ եթե կոնկրետ գանք ձեր հարցին, աշխարհակաղակական նոր իրողությունները, ապա ես կարծում եմ, որ սա ամիջականորեն կապ ունի, այսինքն իր տպավորությունը կամ իր հետքն է թողնում միջազգային հարաբերությունների վրա, ես նկատի ունեմ և արևմուտք և արևելք։ Եվ գիտեք ինչ կա, իմ կարծիքով սա իմ անձնական վերլուծությունն է, իմ կարծիքով այստեղ տեղի ունեցավ մի բան, որը չպետք է լիներ հիմա, ինչը ես նկատի ունեմ։ Հայաստանի արտաքին քաղաքականությունը և դիվանագիտությունը վերջին շրջանում իմ կարծիքով գրանցում է բավական հաջող քայլեր։ Ես նկատի ունեմ դիվերսիֆիկացիոն քաղաքականությունը, որ վարվում է կամ փորձում են վարել Հայաստանի արտաքին քաղաքական գերատեսչությունը քաղաքական, սկսած ուրեմն Չինաստանից, վերջացրած Եվրոպայով, Ամերիկայով և իհարկե բնականաբար Ռուսաստանով, և իհարկե առաջին հերթին նաև առաջին շարքում նաև Իրանի հետ։ Հիմա այս բոլոր այս իրադրության մեջ, երբ որ Հայաստանը կարծես թե ցուցաբերում է ճկունություն, և եթե դուք հիշում եք, երբ որ ԵՏՄ-ի անդամակցեց Հայաստանը,
ինչ ռեակցիա եղավ եւ ինչպես դա ընդունվեց, այսինքն Եվրոպան փաստորեն փակ էր Հայաստանի համար, հա, եւ այս մի տարվա մեջ կամ կես տարվա մեջ տեղի ունեցավ շատ հետաքրքիր իրադարձություններ. Ես նկատի ունեմ առաջի հերթին վերջի իրադարձությունը, դա Ռիգայի գագաթնաժողովն է, որտեղ բաց տեքստով ասվեց եւ շատ բարձր մակարդակով, որ Հայաստանը կարող է եւ այնտեղ լինել, եւ այստեղ լինել, եւ ոչ միայն խոսքը ԵՏՄ-ի եւ Երոմիության մասին է, այլեւ ՆԱՏՕ-ի եւ ուրեմն ՀԱՊԿ-ի մասին։ ՆԱՏՕ-ի վերջի միջոցառումը, գիտեք, այստեղ դրանից առաջ Հայաստանը ՀԱՊԿ-ի շրջանակներում մասնակցեց զորախաղերին, կապված ուրեմն Իգիլի Իլիպի վտանգի հետ մերձավոր միջին Ասիայում, հա, եւ հիմա ՆԱՏՕ-ն ասում է, այո, դուք այնտեղ եք, բայց նաեւ կարող եք մասնակցել, թե ինչ ձևի, ինչ աստիճանի եւ ինչ մեխանիզմներով, ես դժվարանում եմ հիմա ասելու, բայց նման առաջարկություններ ես չեմ կարծում, որ կամ նման մոտեցումներ կա որևէ այլ պետության նկատմամբ, համենայն դեպս ԱՊՀ-ի երկրներում։ Այստեղ, եթե տեսականորեն մոտենալու լինենք հարցին, իմ խորին համոզմամբ Հայաստանը այն միակ երկիրն է տարածաշրջանում, եւ թեկուս ոչ միայն տարածաշրջանում, ավելի լայն մասշտաբով, որ կարող է եւ արևմուտքի լինել, եւ արևմուտքի հետ լինել, եւ արևելքի հետ լինել։ Ինչու համար կարող է լինել, որովհետև մենք քրիստոնեական արժեքներ ունենք, մենք ունենք ուրեմն եվրոպական արժեքներ, մենք անպայմանորեն հանդիսանում ենք ասիական մշակույթի բաղադրիչը, հա, եւ այս ստատուսով մենք կկարողանայինք, եթե միշտ ասում են եւ, ես մի քիչ ավելի ուրիշ ձեւ եմ նայում, ոչ միայն ասենք խաղալ բուֆերի դեր, կոպիտ ասած, հա, ոչ միայն կամուրջ հանդիսանալ, այլև օգտակար լինել երկու բևեռների իրար մոտեցմանը, եւ ըստ երևույթին այս նկատառումները ունեն եւ ռուսերը, եւ եվրոպացիները։ Ես կոպիտ մի արտահայտություն եմ փորձում օգտագործել, իհարկե կներեք ինձ, կարծես թե Եվրոպան ուզում է մեզ օգտագործել հիմա որպես տրոյական ձի, հասկանում եք, որովհետև այլ երկ չկա, երկու ազգ կա, որ կարող է նման դերակատարությամբ հանդես գալ, դրանք հայերն են եւ հրեաներն են, եւ ես գիտեմ, որ ռուսական քաղաքական իստեբլիշմենտում կան շատ լուրջ ուժեր, որոնք Հայաստանին նայում են հենց այդ առումով, որտեղ Հայաստանը կարող է այդ դերը խաղալ, ոչ Լուկաշենկոն, ոչ Նազարբայևը, Հայաստանը կարողանա դա անել, որտեղ Հայաստանը ունի այդ հնարավորությունը։ Հիմա ինչու եմ այս բոլորը ասում, եւ կարծես թե երբ որ Մերկելը նայում է մեզ, ես չեմ ենթադրում, որ նա Սերժ Սարգսյանի գեղեցիկ աչքերի համար է ասում, որ դուք մեզ հետ եք, մեկ կլինեք մեզ հետ, եւ այլն, կամ այնտեղ Շվեդիայի դեպանն է ասում, նախագահն է ասում, շատ բարձր մակարդակով է սա արտահայտությունները լինում, Իտալիան, հենց ույն Ամերիկան, Ամերիկան չի թաքցնում դա, եւ սա իր աշխարհակաղակական շահերից է բխում, հա։ Եվ հանկարծ այդ իրադրության մեջ մենք մեզ ցուցաբերում ենք որպես, ինչ ասեմ, ոստիկանական պետություն, այն ինչ որ տեղ ունեցա ամսի 23-ին, ես ասում եմ, ավելի վատ հարված մեր միջազգային ուրեմն իմիջին հարվածել, ես դժվարանում եմ պատկերացնել, բարեբախտաբար այն ինչ որ սկսվեց սկզբից, ասելով, որ սա Մայդան է, սա եվրոպական, այսպես ասած, այստեղ ձեռագիր կա, կամ սա ռուսական էքսպանսիա է, կարծես թե դա մղվում է երկրորդական պլան։ Ես չգիտեմ, ովքեր են կազմակերպիչները այս ամենի, բայց խելոք մարդիկ են, եւ կարողացան հեռու մնալ դրանից, կարողացան հեռու մնալ Եվրոպայի կամ Ամերիկայի կամ Ռուսաստանի անունից հանդես գալով։ Հիմա ասում ենք, մենք բոլորս ասում ենք, որ սա քաղաքական երևույթ չէ, կներեք, ես չեմ ընդունում այդ բանը, այսինքն լրիվ չեմ կարող ընդունել, որովհետև ներքաղաքական անպայման է սա, արտաքին քաղաքական ուղղվածություն չստացավ բարեբախտաբար այն ձևի, ինչ որ ես ասացի, բայց վերջին հաշվով ինչի դեմ է սա, սա կոռուպցիայի դեմ է, չէ, կոռուպցիան ինչ է, կոռուպցիայի երևույթը դա քաղաքական երևույթ չէ։ Հայաստանում սկսվել է մի երևույթ, իմ կարծիքով, որը կարող է գնալ նանյետ, նվան լինել, մեղմանալ,
բայց վերանալ այլևս ես համոզված եմ, որ դա չի լինելու։ Եվ սա կարող է իր հետ բերել նաև ուրիշ քայլեր, ուրիշ երևույթներ, որովհետև եթե մենք խոսում ենք էլեկտրակայության մասին, եթե մենք խոսում ենք կոնկրետ ուրեմն այդ գների մասին, այստեղ այնքան խնդիրներ կա կուտակված, հասկանում եք, որ ես չեմ կասկածում, որ սա կընդունի և քաղաքական ուղղվածություն և կշարունակվի այս երևույթը ինչ-որ տեղի ունեցել։ Թե ինչպես իշխանությունները կկարողանան ռեակցիա ունենալ, ինչպես կմոտենան այդ հարցերին, ես դժվարանում եմ ասելու։ Միայն մի բան, եթե շարունակեն թողնել սա ոստիկանական ուրեմն լուծման մակարդակին, որը ես համարում եմ նույնպես շատ վտանգավոր, դա դեմոկրատական, ու դեմոկրատական ասենք, երկրի երևույթ չէ, երբ որ ոստիկանությունը գնում է և ցուցարարին ասում է նախագահը ուզում է ձեզ հետ հանդիպել։ Առաջի հայացքից կարծես թե սրա հետ ոչ ոք կանգնած չէ և ոչ մի ինչ-որ կազմակերպիչներ չկան, լիդերներ չկան և իրոք երևի չկան։ Տեսեք, այսպիսի մի նյուանս, այն ժամանակ, երբ որ մոտեցան և իրենց ասեցին նախագահը ուզում է հանդիպել, եթե խոսքը վերաբերում են նրան, որ նրանք ուզում էին խոսել գների մասին և հասնել ինչ-որ բանի, նրանք անպայման կօգտվեին դրանից, ինչու չգնացին։ Ես մտածում եմ, որ կամ չունեն լիդերներ, որոնք ուղղորդելու են, դա, կամ պարզապես գիտեք երիտասարդական համբորձության հարցը կա այստեղ։ Սրանք հոյակապ երիտասարդներ են, շատերին ես գիտեմ, այդ տիպի երիտասարդներին գիտեմ իմ ուսանողներից և մի քանիսն էլ միջայլոց տեսել եմ գիշերային դասեր։ Սրանք բոլոր սա նոր գեներացիա է, սրանք սա բարեբախտություն է սրանց Երևան գալը, բայց սա նորմալ երևույթ է, ես ասացի, սա պետք է այդպես լիներ։ Համաշխարհային մասշտաբով ինչ հետևանքներ կարող ունենալ մեզ համար, տնտեսական կամ քաղաքական առումով, ինչպիսի կլինեն դրա հետևանքները։ Նայած ինչ տեսակետից նայ, ինչ տեսանկյունից նայենք հարցին, կլասիկ օրենքներ գոյություն ունի, որ արտաքին քաղաքականության հաջողությունը անպայմանորեն կապված է ներքին քաղաքականության հետ։ Եթե ներքին քաղաքականությունը կաղում է, սայթաքում է, շատ դժվար է դրսում խնդիրներ լուծել, հասկանում եք, որոնցից մեկն էլ այդ բռնապետական ինչ-որ այսպես ասած ցուցադրումներն են ուժի, և այն չի կարելի նման բանել, բայց այստեղ կա նաև շատ բազմաթիվ հարցեր կան, այստեղ կա տնտեսական խնդիրներ, այստեղ կա դեմոկրատիայի հարցը ամենակարևորներից մեկը։ Եթե այդ բոլորը մենք չկարողացանք կարգավորել, ես կասկածում եմ, որ կկարողանանք այն խնդիրները լուծել, որի համար այսօր, որի մասին մենք մտածում ենք ամենայն դեպս։ Բայց ես նորից եմ կրկնում, կա այստեղ հարցի նաև միս կողմը, սա բոլորովին նոր երևույթ է համաշխարհային քաղաքականության պատմության մեջ, երբ որ տեղի ունենում նոր աշխարհակարգի ընկալում, ներքին և արտաքին հարաբերությունները գրեթե միահյուսվում են, հասկանում եք ինչ հետաքրքիր բան է դառնում։ Եվ այստեղ որ պետք է կարողանալ ճիշտ օգտագործել այս երևույթը, այս սիմբիոզը, տեսեք, ուժեղ պետությունները, այս ուժը, որի մեջ ասին մտնում եք նաև դուք, այս խաղացողները, նրանք դա օգտագործում են պետական և ուրեմն ազգային խնդիրների լուծման համար, չեն տարանջատում իրարից։ Ընդհակառակ, կլասիկ դիվանագիտությունը այսօր աշխատում է ուրեմն ժողովրդական դիվանագիտության հետ։ Մեր դիվանագիտությունը, լինելով վերջի շրջանում, ես ասի, բավական աշխույժ, բայց մի հատ փորձեք որևէ բանով մտնել արտաքին գործերի նախարարության կամ մի առաջարկության բանով, այնտեղ փակ է բոլորովին, հասկանում եք։ Այսինքն գոյություն ունի այն 18-րդ դարի կամ ավելի վաղ շրջանի դիվանագիտական վարվելակերպը, ինչ որ այսօր ամբողջ աշխարհում փոխվում է։ Նույն ամերիկացիները, դուք երևի գիտեք, լսած կլինեք Ժոզեֆ Նեյի հայտնի տեսությունը փափուկ ուժի մասին, այսօր շատ բաներ հնարավոր է անել հենց այդ համատեղության օգնությամբ, հասկանում եք, վերցնել պետական խնդիրները, պետական մեխանիզմները, վերցնել ոչ պետական մեխանիզմները և դրանց միջոցով լուծել այն հարցերը, որ կանգնած են պետության առաջ։ Այսինքն կարող է ազդել Եվրոպական կամ ՆԱՏՕ-ի հետ։ Անպայման կարող է ազդել, եթե ճիշտ կարողանան դա, և բացասական կարող է ազդել, և դրական։ Բացասական, եթե ներքին խնդիրները, եթե նույն ոստիկանական ուրեմն այսպես ասած ցուցադրումները լինեն, ուրի դա կխանգարի պարզապես։
մենք չենք կարող իջնել, չէ՞, Ադրբեջանի վիճակը տեսեք, պատճառը ինչ եղավ, այդ բաները եղան։ Եթե մենք այդ մակարդակին իջնենք, վաղը կարող են նույն եվրոպացիներն ասել, ինչպես կարող ենք մենք ձեզ տեսնել որպես արևելք, արևմուտք իր մոտեցնող կամ կապող ուրեմն մեխանիզմ կամ պետություն։ Չնայած Հայաստանը, ես նորից եմ ասում, այդ բոլոր նախադրյալները ունի, դա Աստծո տված բանն է, պետք է կարողանալ օգտագործել։ Ճիշտ է,